Նա կարծում։ Պարոն Սարգսյան, օգտագործեք առիթը հարցիս պատասխանելու։ Երկրորդը, այս ինչ որ փոփոխություններ ներկայացրիք, ինչու դրանք չկային առաջին ընթերցման ժամանակ, ձեր ներկայացածի ձեզ չհասկացա ինչն էր փոխվել, ասեք փոփոխությունները, հա։ Եվ մյուսը, առաջին ընթերցման ժամանակ մի տեսակ իմ մասով եմ ասում, վախվորած էի, որ կարող է սխալ եմ ասում այդ 1000 դրամի համար։ Նրանից հետո մենք բազմաթիվ հանդիպումներ ենք ունեցել, պարոն Սարգսյան, ձեզ ասեմ, 100%-անոց բոլորը գտնում են, որ սա անարժանապատիվ քայլ է, և որ պետությունը հասարակությունից ընդամենը 10 միլիոն դոլարի խնդիր լրացուցիչ հարկ է մտցնում, լրացուցիչ բեռ ասեմ, լավ, բեռ է մտցնում հասարակության վրա։ Դուք ուսումնասիրություն արել եք, ձեր այս քայլը ինչ արձագանք է գտել։ Ես ասեմ, որ լրիվ բացական է, հիմա 100%-անց համոզված եմ, որ մենք ճիշտ ենք։ Շնորհակալություն։ Շատ լավ։ Առաջին հարցի հետ կապված կպատասխանեմ, եթե ժամանակ մնա, որովհետև դա ածանցյալ հարց է։ Ինչ վերաբերում է ուրեմն ձեր հիմնական հարցին, ապա ես կարծում եմ, որ Հայաստանում շուտվանի չկա որևէ հարց, որի շուրջ 100% միակարծություն լինի, և դա այն շատ ուրախացնում է, որովհետև դա ժողովրդավարության առանցքն է։ Եթե դուք շփվում եք մի օղակի հետ, որտեղ բոլորը ամեն ինչի շուրջ համաձայն են, դա մտահոգի չէ, որովհետև նույնիսկ ամենա տարբեր հարցերի վերաբերյալ կարող են լինել կարծիքների բախումներ և ոչ համակարծություն։ Ես համաձայն եմ, որ կան մարդիկ, ովքեր կիսում են ձեր տեսակետը, իմ համար շատ կարևոր ցուցիչ էր քվեարկության արդյունքը ազգային ժողովում առաջին ընթերցման ընդունման, որովհետև ես ժողովրդի կարծիքի գնահատման երկու ձև գիտեմ՝ հանրաքվե և ազգային ժողովում քվեարկություն։ Երկրորդ հարցը, ինչ վերաբերում է օրենսդրական փաթեթին, որ ես բերել եմ այսօր առաջին ընթերցմամբ ներկայացնելու, դրանք այն օրենքների փոփոխություններն են, որոնք թույլ են տալու հիմնական օրենքի կիրառումը արդյունավետ ապահովելու համար։ Մենք քննարկումների ժամանակ բազմաթիվ խնդիրներ լսեցինք, հնչեցվեցին հարցեր և հիմնադրամների օրենքի հետ կապված և բազմաթիվ այլ օրենսդրական ակտերի, և առաջարկվեց մինչև երկրորդ ընթերցումը ամբողջական վերանայելով փորձել շտկել այն հնարավոր խնդիրները, որ կարող են լինել։ Այդ աշխատանքը ջանասիրաբար կատարվել է և բերվել են այդ փոփոխությունները։ Եվ վերջինը, այն հարցը, որը դուք ի սկզբանե առաջարկում էիք, ես իհարկե անմիջապես մեր հարց ու պատասխանից հետո մանրամասն ուսումնասիրել եմ խնդիրը։ Պարզվեց, որ այնպես է լինում, որ երկուսս էլ ճիշտ ենք, օրենքը շարունակում է գործել, այդ օրենքը չի ավարտել իր գործնեությունը, և այսօր էլ տեղի են ունենում նիստեր, որոնք քննարկում են նման հայտեր։ Դուք ճիշտ եք այնքանով, որ այդ օրենքի վերջի երկարացումից հետո այն տարածվել է միայն մինչև 2015 թվականի մայիսի 15-ին 27 տարին լրացածները։ Վիճակագրությունը չի համընկնում ձեր ենթադրածի հետ, մենք տարեկան ունենում ենք մի քանի 100 նման դիմում բոլոր տարիներից, այսինքն ոչ թե միայն նրանք, ովքեր 27 տարին այդ տարին ա լրանում, այլ առհասարակ բոլոր տարիների նախկինում չծառայացներից մի քանի 100-ի է հասնում, ամենաշատը եղել է, եթե չեմ սխալվում, 650 դիմում տարեկան, բոլոր տարիներից, նորից եմ ասում։ Այսինքն այս պահին ես չեմ կարծում, որ շատ ստվար զանգված կա մարդկանց, ով ուզում է և չի կարողանում օգտվել այդ օրենքի հնարավորությունից։ Ինչպես նշեցի անցյալ անգամ, դա իմ օրենքը չի որպես պաշտպանության նախարարի։ Միգուցե դա Սփյուռքի նախարարության օրենքն է, միգուցե դա այլ գերատեսչությունների առաջարկելիք օրենքն է, և ես որպես կառավարության անդամ անպայման կմասնակցեմ դրա քննարկմանը լիարժեք և կհայտնեմ իմ կարծիքը։ Բայց միևնույն ժամանակ ուզում եմ շատ հստակ ասել, ես չեմ կարծում, որ այս օրենքը այդքան հրատապ կամ առաջնային է, որովհետև իրականում մենք չենք խոսում արտերկրում մնացած մեր զինվորներին հետ բերելու մասին, մի ձև փրկելու, մինչև նոր տարին տուն հասնելու։ Մենք խոսում ենք մարդկանց մասին, ովքեր որոշում են կայացել խուսափել զինվորական ծառայությունից այս կամ այն պատճառով, և եթե մինչև 27 տարեկանը հանգիստ խղճով դա արել են, կարծում եմ մեկ նոր տարի այս կոմ կամ այն կոմ շատ բան չի փոխում իրենց կյանքում։ Թեև ընդհանուր առմամբ քաղաքականությունը ինձ համար հասկանալի է, և քննարկման ժամանակ շատ հնարավոր է, որ նաև դրական եզրակացություն տա պաշտպանության նախարարությունը։ Այդքան։ Արձագանքի համար Արամ Մանուկյան, համեցի։ Շնորհակալություն, շատ կարճ անդրադարձեր։ 100%, որ ես ասում եմ, պարոն Սարգսյան, մեթոդի մասին է, բոլորը ժողովուրդ ընդունում է, որ այդ խնդիրը պետք է լուծվի, զինվորների մասին է խոսքը, մահացած կամ առողջություն կոր, խնդիրը իմ ասած ամբողջական համաձայնություն է,
դեմ են մեթոդին, կողմ են խնդրին, այս մեկ։ Հաջորդը, իմ ասածը զինվորների 27 տարեկան դեմոգրաֆիկ խնդիր է, պարոն Սարգսյան, միթե դժվար է հասկանալ, որ եթե անգամ 100 երիտասարդ վերադառնում են Հայաստան, նրանք պոտենցիալ ծնող են, պոտենցիալ զինվոր են, պոտենցիալ երեխա ունեցող են։ Իմ խնդիրը զինվորական չէ, որ ասում եմ, դեմոգրաֆիկ խնդիրը, որի կարիքը մենք շատ ու շատ զգում ենք։ Եվ ներողություն եմ խնդրում, շատ կարճ, որը էլի հուզում է շատին, դուք ամտանգության խորհրդի անդամ եք, վերջապես հայտարարեք, ամնիստիա լինելու է թե չէ, գործերը կան, պատասխան օգտվեք արդից, ուրիշ ժամանակ արտահայտեք, բայց մինչև տարվա վերջ մարդիկ դեռ սպասում են, ամնիստիա ասեք, լինելու է, չի լինելու, ու վերջ, շնորհակալություն։ Պարոն Մանուկյան, դուք երկար տարիների պատգամավոր եք և քաղաքական գործիչ, և պետք է շատ լավ հասկանաք, որ թեև ամնիստիայի թեման շատ շահավետ է ձայներ գրավելու համար, բայց դրա իրականացման գործընթացը միշտ շատ նրբությունների հետ է կապված, և դրա նախապես հայտարարումը իրականում ոչ լեգեցին պրակտիկա կլներ, որովհետև դա կդրդեր բազմաթիվ այլ խնդիրների։ Ու հարգում եմ ձեր հարց տալու իրավունքը, հասկանում եմ ինչ եք տալի հարցը, հաջողություն ձեզ առաջիկա ընտրությունները։ Հարցի համար Տիգրան Ուրիխանյան, համեցեք պարոն Ուրիխանյան։ Հարգարժան